Զազոն Ինան Ասմար Կելնի կելնի մի հատ թագավոր Էսա թագավարին կելնի իրեք հատ լաջ Ավուր մեկ էսա թագավար կկանչի ուր իրեք լաջերած կասի Այ պալամներ ես պարվցերիմ Ով գիտի ավատա վար էսօր վաղ մեռնեմ Իմ մեռնելուց առաջ կուզիմ ձե մեկ նասյատ տալ Թագավարի տղիներն իկասեն Թագավար ապրած կենաս ասա ինչ որ կասես մենք քո խապրիս չինք ելնե քո նասյատ ինչի կբախենք Թագավարն իկասի իմ նասյատ էսա իծե Որ դուք չիլնեմ չիմանամ որ իսա մեր սահմանից այնտեղ մի խաճուած սիֆտեք սարըմ կա չիլնի ընցնեք այնտեղ Էսա մեկ խաբար դուք ձեր միտ բախեք Որ ես կմեռնեմ, մարդի կմուռնակ, ստորակ երթակ ընտեղ, ձեր կլող պալեմ չի կյա։ Ես ասկնա մեի ժամանակ կնցնի, ավուր մեկ էսա թագավար կմեռնի։ Էսա թագավարի ճաճլաճ մեկ օր կասի, ես պիտի մեի խոտ իրթամ իսա սիֆտեք սարին մեկ էլ իրես տիսնամ խենք ինչ կա։ Տիսնամ խենք իմ խեր ինչի իսա ասկնա ասաց, Ջայնամ, ինչ կելնի, թող ելնի։ Մեկ օր կկանչի ուր խալայեղին, կասի, իմ կարմիր ծին քյաշի թամքի, որ ես ուրիշ տեղ պիտի երթամ։ Ծին կբերեն, թագավարի ճաճ լաճ կխեցնի, կկանչի ուր այն մեկ էլ երկու աղբերներած, կասի, մեր խեր ըտյուց առաջ քյանի սող էր, մի ասաց, որ չիլնեմ չիմանամ, որ իսա սիֆտեք սարից այն մեկ էլ դեղ ընցնեք։ Ձեր կելող սուրա ողի եմ կուկյա։ Մկա ես պիտի երթամ։ Ինչ կելնի, թող ելնի։ Խեմ ենտեղ ինչ կա, ովի ենտեղ, որ մենք չենք կանային օր վերին։ Կասի կխեցնի ծին, կինի ճամպող կերթա։ Կերթա, կերթակ խասնի ետասարի տակ։ Ծիուց կեչնի ենտեղ աղբրի վերեն ջուր կխմի, Գնա կելնի կխեցնի հուրծին, գինի ճամպող կերթա։ Կերթա, կերթա այդ ասար կնցնի են մեկ էլ իրես, կտիսնա որ ինչ, մի խատ ճոչ պաղ չեմ, ասկուն ճոչի, որ նա որ կերիվա նեցեր։ Պաղջի մեջն էլ խազար մի տեսակ խավքեր կան։ Աշխրիս մեջ ինչ կանդար, որ աստված պերկ պարինի ստեղծե, ետա պաղջի մեջ կա։ Պաղջի որդալախ տեղնել, մի խատ ավուզըմ կա, շատրավան որդից կթալի, ճուրնել անմախական ճուրի։ Ես ալաչնի կյուկյա վեր կտիսնա իսա պարցր պաղջիք, ես ածար ծաղիքներ, տիսակ տիսակ եմիշներ, ստուրա այդ անմախական ճուր, ինք ուր կասի, Վալա մեր խեր մի առաջ խապե, որ մենք չի գանք իսա խորոտ տեղրանք ֆռանք։ Կասի ծիուց կեչնի տակ, կերթա այդ աղբրից ճուր կխմի, ծին կկապի ծառին, ինքն էլ կպարկի ենտեղ ծառերած խովի տակ կքնի։ Էսա լաչնի, քնուց կելնի վեր, կյուկյա վեր աղբրին որ պիտի լվացվի, պիրդան մի խատ ենտեղից կոյիմ քյամու տվոցի ծեն կյուկյա։ Իրթալով իտա քյամին կշոտանա, կյուկյա կմուտա խասնա, ես ալաջ ու մոտ գիրտ կդադրի։ Ես ալաջ մի խատ ուր կլող կվերուցի վեր, կտիսնա որ մի խատ խորոտ աղջի եմ խեց է վեր մի խատ խրեղ են ծիյում, կյո իկ է կայն է ուր առաջ։ Ես ալաջ որ կտիսնա իս աղջկան, պիրդան կզախախորի։ Ես աղջինի կտարնա իս ալաջուն կասի, հեյ խողացին, կասի, դու ով ես վարի գերես ես ախող, խավք նուր պորտով, ոց նուր թևով չեր կանեք է, դու ինչ խեսիք է։ Ես ալաջնի կշշկրի, կասի, իմ խեր զի կասեր էր, որ չեր թաս ես ասիվտեք սարից ինդեղ չնցնես, համան ես իմ խոր նոսյատ չպախեցի, Ասի մի խատ իրթամ տիսնամ խենքիսա ինչ տեղի, որ իմ խեր ասած մի իրթա։ Մկա տեսա, որ շատ խորոտ թագավարի վայել տեղի։ Քիչ եմ նստա, ասի ելնեմ մեկը տար ճուր խմեմ, դառնամ իրթամ իմ երկիր։ Ես աղջինի կասի,
Քանի որ դու մենակ վրալու խոմարեսիկ է, քեպան չեմ անե։ Դե էլի վեր կնա, մեկ էլ էսա դարբրներ չերևաս։ Լաչնիկ էլնի ուրցին կխեցնի, փյոր փշման կտարնա ետ կյուկյա։ Էսա լաչնի կտարնա կյուկյա տուն, հուր աղբեր նրա զմեն բան կպատմի, կտարնա ամր կանի, որ ինչ կանդար վրծիա, որ զորք կա, գյա, որ իր թայտա երկիր կռիվ, էտա խորոտ երկիր, պար, պաղջեք, արնի ուրենց խամար։ Էսա լաչնի կժողվի ինչ կանդար վրծիա, որ ասկյար կա, կարնի, կերթա էտա տեղ։ Կերթան կխասնեն էտա աղջկան խողի մեջ։ Գյո ուրենց ասկերներ կշորեն, որ կռիվ բաշլայեն։ Մեկ էլ կտիսնա, որ էին թարավեն, մեի խատ մարդըմ ծիավար, մեջ դուման, մեջ սար, մեջ կյար, վշալեն կյուկյա։ Ես ասկերներ, որ իսա կյամուծեն, դուման կարնեն, բիթուն կես կտատրեն։ Ես աղջինի հուր խրեղեն ծիով կյուկյա, կտիսնա, որ սար կյար, բիթուն ասկյար պրների։ Հետ կտիսնա ես աղջիկ ես ասկերներ, կկյաշի ուր կորդուր, էտա բիթուն ասկերներ կճարտի, թակավարի ճուաչ լաչնել խետ։ Մենակ երկու խատ կպախի, ինոնցնել մեկու քիտ կկտրի, էն մեկինել ականչ, կտարնա կյուրուխի ետ կասի, կնացեք ձեր թակավարին պարյով արեք։ Եսա երկու ասկերներ, քիտ բենհտեր արնա թաթախ, փյոր փյուշման կտարնան կյուկյան, խաբար կպերեն։ Թակավարի ճուաչ լաջու են մեկ էլ աղբերներ, որ կտիսնան իսա երկու ասկերներած, մեի մեկ էլու կասեն, «Վալա մեր խապրապերներ եկան, հին էլ ծծխալով կուկյան»։ Ասկուն կերևա, որ մեր աղբեր հաղթեր էի տա թակավարին, ինար զորքեր բիթուն ճարտերի, երկիրն էլ առերի։ Զատամանց, որ կտիսնան էսա ասկերներած, թե որ քիտինան ականջներ կտրուկին, զատամանց ասկուն կերևա, որ իսուն կծեցխա։ Համան, որ կմուտա խասնան, կտիսնան, որ ինչ, իսուանց քիտ ինան ականջներ կտրուկ, գյո կյուկյան ուրենց մուտ։ Իսրանք, որ կմուտա խասնան, թակավարի երկու լաճեր կկանչեն իսուանց կասեն, ինչ խելավ։ Ես ասկերներ ինչ որ տեսիրեն, ինչ որ էլերի բիթուն մեի մեկ կպատմեն, կասեն, չուր թակավարի տղենել սպանեցին, մեր քիտ ինան ականջներն էլ կտրեց, ասաց, կնացեք ձեր թակավարին պարյով արեք։ Օրթանջի աղբերնի որ կլսի սա բան, ինչ կանդար որ ասկյար ունեն, կքաշի կառնի կիրթա, ես աղջկան վերեն կռվի։ Կառնի գյո ինչ որ ասկյար ունի կժողվի, կելնի ուր սիվտակ ծին էլ կխեցնին կինի ճամպախ։ Հետ վարասքրներած կերթան, կերթան չուր կխասնեն ետա սիրտեք սարով են մեկ էլ երես, ետա աղջկան խոախ, որ կերթան կխասնեն ետա տեղ, ես աղրթանջ աղբենի բիթուն ուր ասքրներ կթապծուցե սարկյար, զմեն դարբար կպա շարի կկայնի։ Կես որ կելնի, գյո ասքրներ ուրենց խացիս կպրծնեն, գյո լսեր են, թե ես ասկնա մի խատ թակ աղջիկ եմ կա, Քյամ ու պես վշալ են կյուկյա, զմենին ուր կորդրով կճարտի, կտարնա կերթա։ Ես ասկրներնի, կելնեն, որ ուրենց տեղրան կերթան, համան քյամ ու ծեն կբաշլայեն արնել։ Գիշկան կտիսնան, որ ուղորդմանց, զատամանց, մեի խատ ծիավար, մեջ սար, մեջ քյար, թյոս, դումանի մեջ կուկյա։ Ես ապան, որ կտիսնան ես ասկերներ, բիթունել կբաշլայեն տյողալ, կես զաթի կցամքի տեն ստեղ, իսկ են մեկելներ զաթի պիպեր կկտրեն։ Ես աղջինի կյուկյա կտիսնա, որ զմեն սարքյար, էլը մել ասկերներ պրներ են։ Համան ուր ծին կվրացուցի յոթ անգամ, կքյաշի ուր կորդուր, կինի մեջ ես ասկերներած, բիթունել կճարտի կթալի ինդեղ։ Թակավարի օրթանջի լաճ ունել կսպանի, մենակ երկու խոքյու կպախի։ Են երկու խոքյունել կպիրի, մեկ ու էլը մել քիտ կկտրի, են մեկ էլ ունել պրկներ կկտրի, ասկուն որ ատամներ զմեն արաբու պես կերևա։ Կտարնակ յորողքի ետ թակավարու մոտ կասի,
Դե գնացեք, ձեր թագավորին բարյով արեք, ասեք զազոն գյո ասկնա կանի բիտնինել։ Ես այրկու ասկրներնի, քիտ մրդներ բիտուն արնա թաթաղ պյոր պուշման կտարնան ետ, գյուկյան ուրենց թագավորին խապար պիրեն։ Թագավորի պստիկ լաչնի, գյո օրկ խանի օրկը մտուցի, կասի խենք ինչ խապար կելնի աղբուրս մոտին։ Հա, կելնի կմտնի, կասի բալքի մեկը մերևա։ Համան կտիսնա, որ զատամանց երկու խոքի ուրենց ասկրի շորերով գյո գյուկյան։ Իսա լաչ խետ կտիսնա իսա երկու խոքին, թե որ պրկներ նինար քիտ կտրուկի, ասկուն կերևա ինար կասես կծեցղան։ Խետ կտիսնա շատ կուրախնա։ Կտարնա ուր վազրներած կասի, տիսեք, տիսեք մեր խապրապերներ եկան, հեկան համրել ծծխալով կուկյան։ Նազր վազրներնի կթապեն դուս կիրիշկան կտիսնան վար ուղորդմանց, գյո կուկյան, համրել ծծխալ է։ Խետ որ կմոտա խասնան իս ասքերներ, կտիսնան վար ինչ, էլ մել առաջվան պես քիթեր կտրուկ, համան իսոց ակնջի տեղ պրկներնի կտրուկ։ Գյո արնա թաթաղ վերակլխներ կուկյան կկայնեն թագավարի պստիկ լաջու առաջ։ Թագավարի պստիկ լաջնի խետ որ կտիսնա իս ասքրներած հալ, կասի հեյվող, կասի, իմ ուրթանջի ողբերներ կնաց։ Լաջնի կխարցուցի իս ասքրներած կասի, ինչ խելավ կռիվ, ինչ ղջելավ, իմ ողբեր որ տեղ մնաց։ Գյո ասկնա խապերներ կբաշլայի խարցուցյալ իտա ասկրներած, ասկրներնի ինչ որ տեսերեն, գյո ասկունել զմեն, էլ աս չել աս կպատմին, թե կյո որդանջի աղբերներ սպանեց, մեր կթերին անպրկներն էլ կտրեց, դարձավ ասած, թե կնացեք ձեր թագավորն վավ է, ինոր պարյով արեք, ասեք գյո զազոն ես ասկնա աղջիկի, վով ճակատ ունի թողկյա ուր հալին տիրանա։ Թագավորու պստիկ լաչնի կասի, ձեզնից զատ էլ իսկի մարդ չազատվավ։ Ես ասքրներնի կասեն, չէ, մեր երկսից զատ մեի խատել չփրթամ, կասեն, մեր երկս սպաներ, համան քեխապար բերելու համար չսպանեց, մենակ մեր քիթին ամպրկներ կտրեց, ուրողկես քյո մոտ խապրապեր։ Ես ա թագավորու պստիկ լաչնի, որ ես ա խապրներ կլսի, կկոտղի հուր ատմներ կզնգզնգացուցի, հուր ախբերներած ավքյար առնելու համար, կասի ես էլ պիտի երթամ, տիսնամ խենք իսա ինչ աղջիկի, որ աշխար զարարի կտրեց էր։ Նազրվազրներնի կասին, ջանեմ, ինչ ղկելնի տունել երթաս, են մեկ էլ ախբերներ կնացին մերան սպանվան, տունել երթաս, ով գիտի ինչ ղպիտի ելնես, ինչ ղկելնի, էլ մարդ չի մնաստեղ։ Թագավորի պստիկ լաչնի կասի, չէ, իլակ որ բիլակ կերթամ, կերթամ համել առանց ասքերի պիտի երթամ, տիսնամ խենք եսա վավի, որ մի խոքով խազարներու դեմ կտնի, խազարներ կսպանի։ Նազր վազրներն ինչ կանդար որ կանեն, ճար չել նեխետ եսա լաչում, կասի կերթամ որ կերթամ, կտիսնան որ ճար չկա, կասին դու գիտես, ինչ ղկիտես ասկուն արա։ Էր մեկ էլ օր թագավարի պստիկ լաչնի ամերկանի, որ ուր սև ծին խանեն, թամգեն, որ ինք շոտ ճամպաղ պիտի ելնի։ Էն մեկ էլ օր թագավարի խալայեղներ ծին ուր զմեն պանով հազար կպիրեն կկանցուցեն թագավարի տրան առաջ։ Ես ալաչնի կխեսնի ուր սև ծին, կխանի ուր խալվներ, կկապի ուր թուր, կած բարյով կանի կինի ճամպաղ կերթա։ Ես ալաչնի կերթա, կերթակ խասնի էտ աղջկան խող։ Էտ ասիվտեք սարից վար կնցնի են մեկ էլ իրես, կտիսնա վար ինչ, կոսես ուրիս աշխրից ելավ ինգա վարքյավութնի մեջ։ Վար կտիսնա էտա դարբար բիթուն ծար ծաղիկ, էտա եմշի խազար մի տեսակ ծառեր, անմահական ջրի աղբերներ, խազար մի գեշիտ խավքեր կշշկրի, կզարմանա, կտարնա ինքուր կասի, իսա ինչ խորութ տեղի, ճիշտ որ թագավորի վայել տեղի, իմ ճոճ աղբեր ուղոտ որ առաջ եկավ ասած, որ շատ խորութ արքյավութնի տեղի, աժի վար իսա երկիր առնենք, ինչ խել վար լինի,
Esa lachni, kemetni esa paghchi mej, urtiats kechni tag, tsink kapi mei tsarim, ink kirtha knsti aghpri veren, hurkhank karni, khat pan mankuti, k parki eta avuzi kusht, tezi tsari tag, kkeni. Esa lach k parki eta teg khorotam kkeni. Ur kenu kyagh, vor ink knas kelni. Esa aghchik el mer kyukya ur paghchin aghk talu. Că xasni kichem zatamants k tisna vor ur khas avuzi mot tsarin mei khat kapuk tsim ka kich mesa tarav ur aylamish elnelu tzi tsari tagnel mei khat martem parke gyu intekh es aghchik nik muta khasna k tisna vor ugurt mei khat martem gyu parke ur tzi tsari tag kenye tsinel intekh tsarim kapuk manatsi es aghchini vor k tisna isa lachun Vor hech pepa khapar anvakhi pes parke eta tegh kene inkur kasi yesa lach anpajar katrish tgha elneluyi vor im kyalu kyogh in feshvatsits iski kyalokhner verchi verutse haman arach in askerner vori kerin in virin kariv im zorpits gyo ten stegh monts mererin maka yesa lach iski darberner chi elne es aghchik katisna vor Esa lach babagiti, knasteg panchane. Inkur kasi, eta babagitun chi vor knasteg spanem. Khanem vier, nur inor khet kervem, tisnam khenkala inchi khamari gesteg. Aghchik ni hurtsiov kyukya, kakayni vier esa lach u gelkhum, kbashlayi tsin tal. Kbora kasi, Hei, khogatsin, eli vier tisnam khenk tu voves, inch yesi kesteg? Esa thakavoru pstig lachni. Ochker chmartelen kelni vier. Kelokh kveyutsi, me khat kirishka ktisna vor inch. Me khat khurn khregen aghchiyam, vier khregen tiun naste, kor tur mel kope, kuagits kayne verur kelkhun. Esa lachni khet ktisna esa aghchkan, katherni vier. Khetsni urtsin, kkyashi urtur kkayni. Kkhaskna vor esai zazon. Esai vor ur aghpenerats inan ur askernerats spane. In erku askernerats akanchkner inan khit ktrogh esai. Es aghchini, kkyashi ur kortur, es alachun kasi, hey khogatsin, tu voves, inch panunes esai im khoghi mech. Khavknur tevov, utsnur portov cher kanekye. Ինչ խելիրիս մենակի գիրես ստեղ իլ մելքը դառնակասի թակավարներ ուրենց խազար խազարավոր ասկրներով չկործան դու ինչ ախեկար իսա լաչնի կասի ես եկերիմ իմ ախպերներած ավքյար քեզնից պիտի առնիմ աղջինը մի հատ իսա լաչու վերին կծծխա կդառնա ուրցին կֆրացուցի կքաշի ուր կորթուր մի հատ կթալի դեղ իսա լաչու Խետ որ ես աղջիկ կթալի ուր թուր, ես ալաչնի հուրսև ծինք վրացուցի կնցնի ես աղջկան իտև, ասկուն որ թուր չի դեպնի իսկի ես ալաչուն։ Լաչնի մեխատ հուրսև ծին մեկ էլ կվրացուցի, կկյաշի ուր թուր, չի զանի աղջկան, հարաչ կզանի ես աղջկան ծիուն։ Ասկուն կզանի, որ ծիու չորս ոտ մեի դրա կկտրի, ես աղջիկ կինի վերքիտ պենին։ Լաչնի որ կտիսնա ես աղջիկ ինյավ վերքիտ բենին, կմոտա խասնա որ վիս կտրի։ Դիժար կյուկյա, կտիսնա ես աղջկան խրոտ կութեն, էլ ձեր չի էրթավոր սպանի։ Ես աղջինի կտիսնա որ չէ, ինք պիտի հաղթվի, կտարնա դեղ ես ալաչ աղաչանք կենի, կասի, ես կյոնն եմ, զիկ մի սպանե, ինչ կուզես արա, կտարնա էլը մել կասի, Ես չուր մկա մեկ մարդուց ալա իսկի չի հաղթվե։ Համան այսօր ես քեզնից հաղթվա։ Մկա ես քյունն եմ։ Շատ թակավարներ զորով յոլով ու զերին զիկ ուրենց խամար։ Համան մեին էլ չեն կործե։ Այսօր մենակ դու կործար։ Մկա ես քյունն եմ։ Էսա լաչնի որ կտիսնա էս աղջկան խորոտ գութեն։ Բիրդան ինչ ղկելնի։ Խելք կերթա։ Կինի դատեղ։ Ես աղջինի, որ կտիսնա ես ալաչ ու խելք կնացե, ինգե ինտեղ,
Կխանի հուրցը ծեր, կպրտի վերեսալաճու իրիս ներած, սորո հոման կելնի ինոր սևցին կխեսնի կպախի։ Ես աղջինի վեր կպախի, բիթուն սար կյար իրար կարնեն, բիթուն ուրեն ստեղ են կելնեն կինեն ուրիշ տեղի սոր հերսից։ Փախնել ու կյախնել բորալեն կասի, փախեք, ասմար կյուկյա, ասմար կյուկյա։ Ինքն էլ դումանի մեջ են ուրցին կքշի կերթա։ Զազոյի ճամխուվերին իրեք դիվեր կելնեն, իրեքն էլ քյորին, էսա դիվերացնել ամեն մեկին քյարսուն խոտ տղա կելնի։ Էտա քյարսուն տղին էր զազոյի փախնելու կյախ, բիթուներ կնացերին սարեր բանջար քյաղել։ Խիետ որ զազոն պորալով կերթա, ինար հերսից, էսա տղեն էր բիթունել էտա սար քյարերած կիրեն տակ, որուն թև կկոտրի, որուն վատկեր, որուն էլ կողեր կսխկվի, վարասել ոչ մին էլ սաղ չեն մնա։ Էսա դեվու տղեներ քյոր թոպալ կիլնեն, կերթան մորզը մեն կպատմեն, կասեն զազոն կպախեր, ինար հերսից մենք բիթունսել քյարերած կլորվան կեկանք տակ։ Մեր բիթունից ծերվոտ կոտրվավ։ Զազոն փախնելու կյախ կպորեր կասեր, փախեք, ասմար եկավ, ասմար եկավ։ Էտա ասմար ո՞վի աջիպա, որ էսա զազոն ինորից փախ է։ Ինչ կեշիտ կտրիչ մարդի, որ զազոն ինորից վախիցե փախ է։ Էսա լաջնի, քիչ եմ կմնա, խելք կյուկյա վերեն, կելնի վեր, կտիսնա, որ զատ չկա։ Նե աղջիկ կո, նե ուրցին։ Կելնի կերթա վեր աղբրին, կլվացվի, կկախի ուր թուր ուր կողից, կելնի կինի ճամպող կերթա։ Ինք ուր կասի, ես պիտի երթամ, որտեղ բարի էտ աղջկան պիտի կնդնեմ։ Կերթա, կերթա կխասնի հարջի տևու տում։ Կերթա կկանի ինոս տրան վերեն, ականչ կանի։ Կտիսնա որ ներս խապար կուտան հուր ինան իսա աղջկան վիրեն։ Կասեն որ զազոն փախավ, իտվանցել կպորեր կասեր, փախեք, ասմար եկավ, ասմար եկավ։ Մենք էլ ինոր հերսից սարերած ինգանք տակ, մեր թևքեր ոտ կներ բիթուն կոտրվավ։ Իսա տևնի կասի, հաջեբա իսա ասմար վովի, որ մեր զազոն ինորից փախ է։ Ասկուն կիրիվա, որ իտա ասմար շոտ կտրիչ մարդի։ Եսա լաշնի խետ կլսի եսա խապրներ, կտիսնա որ ուր վերենի խապարկուտան, տուր կպանա կմտնի ներս կասի, պարով ձե։ Եսա տևնի կասի, աստու պարին խողացին, կասի խողացին, խավք նուր թևով, ոց նուր պորտով, աստեղ եսա զազոյի խող չեր կանա մտնի, դու ինչ խեսիք է։ Եսա լաչնի կասի, դու կստեղից իսկի չտեսակ, մի խատ աղջի եմ ընցած վախտ, սև ծիով։ Եսա տևնի կասի, տեսանք, ինչի համար կխարցուցես։ Կասի, են աղջիկ որ ընցավ, իսա խողերած տերնի, աշխար ինոր վերեն չի կարցե, մենա կասմարանունով մեի տղե մինոր հաղթ է։ Են էլ ինոր հերսից որ պախավ, մեր տղեներ բիթուն իսա սարերած կյարերած վերվեն ինգյան տակ, կնացերին բանջար քյաղեր, որուն վատ կոտրվավ, որուն ծեր, որուն կողկուշտ փշրվավ, բիթունել գյո էտասկնա անգյալ ինգերին, ինգերին տուն, վեր մեի ծենի կպորան։ Զազոյի ընսնելու գյախնել պորալով կասեր, փախեք, ասմար եկավ, աջեբա էտա ասմար ինչը մարդի, որ մեր զազոն ինորից հաղթվե, վախեցե փախե։ Իսա լաչնի կասի, ասմար վրկյա, գյո ես եմ, դուզիք են ասեք, որդեղ գնաց էտաքյած։ Տևնի, որ կտիսնա, թե էսայի ասմար, կելնեն վեր կպիրեն շատ պատիվ կանեն, կասեն, հա, աղեք նստի քիչ խանգստացի, մենք է ինոր տեղ որ գնաց, կեն նշանց կուտանք։ Լաչնի, գյո կնստի, զատի կայատ անութի կելնի, կնստի խացմած կուտիք խանգստանա, կտարնա կասի, դեզիկ ճամպող շանս տվեք ես երթամ։ Տևնի կտիսնա որ ասմար նիսայի, ախու խորոտ պատիվ կուտա, սորա կտարնա իսա լաճուն կասի, հի կտրիչ տղա, դուզի կասես զազոյի ճամպող շանս տու, ես ինոր տեղ չեմ գիտե։
ես քե քյուրող կեմ իմ ուրթանջի քյուրոջ մոտ։ Ին գիտի։ Ին արտեղ քե շանց կուտա։ Էսա տևրի կասի։ Կերթաս էսա դիմացի սարի ին մեկեր իրես։ Իմ ուրթանջի քյուրոջ տունի։ Կերթաս ինտեղ մեկի շեր կոնախ կիլնես։ Կդառնաս ինոր կխարցուցես, կխասկնաս տեղ դորի, կերթաս կկնդնիս։ Ես ասմարնի կած բարով կանի սատևուն, կինի ճամպող կերթա։ Կերթա, կերթա, կերթա կխասնի ետասարի մոտ։ Կելնի կնցնի են մեկ էլ իրես, կերթա դողրի օրթանջու տևու տռան վերեն։ Լաչնի կերթա, ես ատևու տռան վերեն ականջ կտնի, կոսի, տիսնոմ խենք ներս ինչ կոսեն, չել մի զիկ խոպեց են մեկ էլ տև։ Ականջ կանի կտիսնա, որ ես օրթանջի տև, արե ուր քյարսուն անգյալ մանգյալ, չոլախ թևքեր ոտքեր կոտրտաս տղիներ, վեր ուրենց դարդին կմրմրան։ Համդա էլ, ինչ որ ընցե դարձե մի մեկ էլու կպատմեն, կոսեն, զոզոն փոխնելու կյաղ, որ մենք ինոր հերսից սարերած ինգյան տակ, մի թարավին էլ կպուրար, կասիր, փոխիկ, ասմար եկով, փոխիկ, ասմար եկով։ Աջիպա մաշտենք, իտա ասմար, ինչ տիսակ բարդի, որ մեր զոզոն ինորիս փոխով։ Եսա լաչնի դրան ճեղքից գիրիշկա վար, իսանք բիթունել ինգերեն ուրեն ձյարահլուր տերած դարդ, համդա էլ ուրվերենի խապար կուտան։ Աման տուր կպանակ ասի, բարև ձե տևու ջնսեր։ Եսա օրթանջի տևնի, կտարնա ես ալաճում վար կտիսնակ ասի, ոստծու պարին խողացի։ Դու ինչ բան ունես ստեղ եսա զազոյի խողի մեջ, որ խովք նուր տևով, ոց նուր պարտով չեր կանե ես կծի։ Ես ալաճնի կասի, գյո եկա, աստվածը սկունի պե, համան տուզիք եսա ասեք, իսկի աղջիկ չեք տիս է ստեղից, սև ծիով ընսնելու կյախ։ Ես աորդանչի տևնի կասի, խա, խողացին, ստեղից ընսնող զաթի մեի մարդ կելնի, են էլ զազոնի։ Մի պանել ասեմ, իսուր վեր ընցավ զազոն, ասկուն կպոխիր, ասկուն կպոխիր, որ մեի տղիներ բիթուն սորիս կալորվան տակ, ճան ճասատներ զմեն էլան ճարդ պշուր։ Համդա էլ փախնելու կյաղ կասեր, փոխեք ոսմորիկով, ոսմորիկով։ Չենք գիտե, իտ ասմար վավի, ոտ ինոր հողթե, ին էլ մի նովասով կպոխիր։ Ես ալաչնի կասի, ասմար վար կա, ես եմ, ես, որ տեղ պախավիտակյած, զիկ ասեք։ Օրթանջի տևնի կտիսնա, որ ասմար իսա լաչնի, ինոր ախուն կպիրեն կնստուցուցեն, շատ պատիվ կանեն, կասեն, նստի, կտրիշ տղա, իսոր խանգստացիր, շատ ճամպախ եսի կեչուր վաղ, վաղ ես կե կասիմ դոր կնած, նոր կիրթաս։ Լաչնի զատի շատ ին եղաց է, կայատ դան էլ անութի, կնստի խաց մած կուտի, էտ որ չորլոս էտ ատևուտունք խանգստանա, են մեկ էլ առատուն կելնի վեր կասի, դե շոտ արեք, ես կիրթամ։ Օրթանջի տևնի կասի, հի գդրիչ տղա, ես գիտեմ, պիտի երթա զազոն կնդնես, հոման ես ինոր որտեղ լնել չեմ գիտե։ Ինոր ճամպող եսա յանիցի, հոման ես չեմ գիտե, իմ ճոչ քյուր գիտե։ Ես քեզ սալախ կուտամ, գիրթաս իմ ճոչ քյուրոջ մոտ, ինք է կասի դարի։ Կասի, գիրթաս, եսա ճամխովիրին մի խատ գետըմ կյուկի առաստ, գետի անուն էլ պացվի, բար գիրթաս կխասնես էտա գետին, գետ շատ բոշի, չես կանանցնի, կասես, պացվի, պացվելուտ մերնեմ, գետ ինկյախ կպացվի, կնցնես են մեկ էլ իրես, գիրթաս մի խատ պոսըմ կո, էտա պոսի մեջ իմ ճոչ քյուրոջ տունի, գիրթաս ին տեղ, ինոր կունախ կելնես, կասես, զիկ քյո ուրթանջի քյոր որող կեց, բանի, ավատա որ իմ ճոչ քյուր մորնա քեչ ասի, որ գիրթաս զազոյին կկնդնես, ինոր մի խատ խրեղին ծիմ կա, ինոր պոչից իր եկ խազ առաջվեն մաս քյաշի, դիր ծոցըտ պոխի, կե լազմ կյուկյա։ Ինչ կյախ որ նեղ տեղին ես, են մաս տու կրակ, էտա ծինք խասնի, կե զմմեն բալից կազատի։ Լաչնի կած բարյով կանի էսա օրթանջի տևում, կելնի կինի ճամպող գիրթա։ Գիրթա, գիրթա կխասնի էտա պացվի գետին,
Բար կխասնի կետի քյանար, կասի պացվի, պացվելուտ մերնե։ Ուղուրդմանց կետ կպացվի։ Ջրեր կիրթան ինյան, ինյան կելնի չոր ճամպող։ Ես ալաչ կնցնի ին մեկ էլ իրես։ Բար կնցնի ին մեկ էլ իրես, ջրեր էլ մեր կյուկյան կորնեն իրար։ Լաչնի կետից կնցնի ին մեկ էլ դեղ կիրթա։ Կիրթա կխասնի ետասալաղ տված ծոր։ Կտիսնա վարո հորդմանց, ինտեղ գյո մի խատ տուն եմ կա։ Կիրթա կկանի կյաղթիկ վերետա տրան, ականչ կանի, կասի տիսնամ խենք ներս ինչ խապար կուտան։ Կտիսնա վարիս սա ճուեշտև ու տուն էլ, են աղջկան ինանուր բասնի կանին, իսուանք է։ Ես ատև արեր կարսուն յարալու տղիներ, նստե ինոնց դարդնի կանի։ Կտարնա կասի, աջի պա մաշտենքի տա ասմար ասաց ինչ կեշիտ մարդի, որ մեր զազոն ինոր ախուն թուղ է պախ է։ Ես ալաչնի, որ կտիսնա ուր վերենի խապար կուտան, համան յավաշմ տուր կպանա, կմտնի ներս կասի, պարև ձե տևու ջնսեր։ Ճուաչ տևնի կասի, ասսու պարին խողացին կասի, դու ինչ պան ունես ես ախողի մեջ։ Ոց նուր պորտով, խավք նուր թևով չեր կանե ենցնի ստեղ, դու ինչ խեսիք է։ Կասի կտարնա կասի, դե շոտ, ժողվի պեշեր տելի կնա ես ախողից, թե չէ զազոն իմ ցավ, քյո չոչ կտար ականչ կթողնի։ Ես ալաչնի կասի, հեի տևու ջնսեր, են գյո ես իմ, ես ասմարն իմ ասմար, խավ կանա իմ ճամպախ կտրե։ Դու զիկեն ասեք, որ ճամխիս կնած է տակյած, զիկ պիտի ասեք։ Ես աճոշ տեմնի, որ կտիսնա թե ասմարնի, ինար ախում կարնի կպիրի կտնի վերին կելող շատ պատիվ պան կանի։ Սորա կտարնա իսա լաճուն կասի, կյա ու ուրող կես մոզիկ։ Լաճ կասի, կյո որդանջի կյո որն ասաց, ես առաջ կնացի ինոր մոտ զիկ ասաց, ես չիմ գիտի, կնա իմ ճաչ քյուրոչ մոտ, են կասի թե դու արի զազոն։ Ենք է ճամպախ շանց կուտա։ Ես էլ էլ էրեմ տողրի իկերեմ քյոմոտ, վարզիկ ինորդուն շանց տաս։ Ես ատևնի կասի հաղեք կտրիշ տղան։ Քիչ եմ նստի խանգստացի, խաց պան կուտես, գիշերն էլ կմնաս, նոր վաղն առատուն կելինք վեր, ես քե շանց կուտամ, կերթաս կկնդնես։ Լաչնի կայատ անութի կելնի, համտայել նեղաց է։ Կնստի խացմած կուտի, էն մեկ էլ օր առտմե կելնի վեր, ճուաչ տևուն կասի, դու արի, զիկ ասա, ես անգնցերիմ, կիրթամ, էլ չեմ աչկե։ Տևնի կասի, կյանի վար դու էն մարդնիս, էն կտրիջ լաչ, ոե մեր զազոյին հողթեր ես, ես չեմ խնայ էին որտեղ, ես քե կոսեմ դու արի, մենայ թե իմ ասած խապերներ բիտուն էլ միտըտ պոխես, անես, չելնի թե չանես, սորա կզարարվես։ Լաչնի կասի, չէ, ինչ որ կասես, ըսկունել կանեմ։ Տևնի կասի, որ ըսկունի, ես քե կասեմ ինչ արա։ Կասի, որ ըստեղից կելնես դուս, կինես ճամպող կերթաս, քե ճաճ սարի մոտ ճամպողը մռած քյուկյա։ Էդ աճամպող շատ նեղի, կնցնես կիրթաս, էդ աճամխի կլող, մեի խատ ճուաճ առուծ եմ նստերի, մարդ չի թողնի, որ ընցնի տարնա իրթակյա։ Որ կխասնես իտոր մոտ, են կպնչա կուզի գյա դեղքե, որ կե ճարտի։ Են կյաղ դու կասես ճամպող դու, ասմար կնցնի։ Ինոր ախում կելնի կկանի վերերկու ոտաց, սալամ կպրնի, դու կնցնես էլքե պանչան է։ Սորա կիրթաս, կիրթաս մի խատ սև սարը մրած կուկյա, էտա սարի են մեկ էլ իրես մի խատ խաս բաղչեմ կա, էտա բաղչի են մեկ էլ կելողնել զաթի զազոյի քյոշք սարենի։ Վար իրթաս կտիսնաս, վար կիրթաս, վար պիտի մտնես մեջի տա բաղչին, վար ընցնես իրթաս դեղտուն, բաղչի դրան առաջ կյարսուն խատ հյուրի պարիկ նստերին բիթունի ձերնացնել գյամանչայի։ Զազոն ինոս թամխերի, խետ որ մարդ կուկյա,
Zicțin talu hamar țer să zer zarchec, văr ies il nemver. Tu văr că mătnesc e tapohciți ners, inoanc che cosen inci cuzez văr zaneng. Tunel cases, ies cuzim asmari iar chiovac. Chiet tu asmari anuntas, inoanc zati ver asmari hoagen chane. El ahu cen zane, che cion poh cutan tu cântnesc irtas. Gertas! Pachin mi kelke loh zati zazoyi kyosh sareni. Telner chis mtne kyo aj tevi virin mi khat pagyakh ka. Girtas eta pachi dur kpanas. Ktisnas vor enteh mi khat khregen tzim ka. Karts kies eta tzin, ktanes ka pies tzakhyani pagyakh. Sora girtas kmtnes eta kyosh ksaren. Kyarsun mat kpanceranas gildes ver. Girtas, kyarsun khat yodaka. Zemmen kpanas kachkes, ktisnas khenk duari zazun. Vărteh văr kilni mi vahina. În kenaz kilni chur karsunor. Karsunori tsura kilni ver. Kjo kirtas kakandnes, în kjah tu kites. Înc kanes ara. Kuzes spani, kuzes to. Minak te ies keznic rza kanem, vări nor chases te urteh vavasac. Lachni esa zemmen paner kalasi, շնորհակալ կելնի էս ատևուց, կաց բարև կանի, կելնի կինի ճամպախ կերթա։ Շատ կերթա, քիչ կերթա, կերթա վար հասել կխասնի են նեղ ճամխի կելող, որտեղ իտա արյուս նստերի մարչի թողնի վարընցնի։ Ես ալաչ խետ կմուտա խասնա իսոր, իսա արյուս կբաշլայի մրալ։ Խետ վար կմրա, ես ալաչ կասի, ճամպախ դուր, ասմարնի կնցնի։ Խետ վար Կասի ասմարնի կնցնի, արյուս կելնի, կկայնի վերուր երկու թատ վիրայ, սալամ կպրնի, ճամպախ կուտա վրընցնի ես ալաջ։ Լաջ կնցնի էտա տեղեն, կերթա։ Կերթա կխասնի էն տևու ասած սև սարին։ Կերթա կխասնի էտա սարի մոտ, էն տեղ աղպյուրըմ կելնի, կնստի ճուրըմ կխմի, հուրխանք կարնի, կելնի սար կսրճվի էն մեկել իրես։ Որ կսրճվի են մեկ էլ իրես, կտիսնա որ ինչ, մեի խատ խորոտ խաս պաղջեմ գյուր առաջ։ Կերթա որ պիտի մտնի, կտիսնա որ էտա խաս պաղջի տրան առաջ, քյարսուն խատ հյուրի փարիկ, նստերին, յամանիկ ձերքներ։ Խետ որ կտիսնան ես ալաճունք ասեն, ինչ կուզես որ քեխ համար զանենք։ Լաճնի կասի, ես կուզին որ ասմար յար գյովակ։ Հետ որ կասի ասմարի յար գյովացեք, էսա հյուրի փարի կճանչնան, որ էսայի ասմար, կելին վեր ճամպախ կուտան ախույի սոր վրընցնի։ Լաչնի էտա տեղից էլ կնցնի, կերթա խաս բաղջի էն մեկ էլ կելող։ Կտիսնա որ մի խոտ սիվտե քյոշ կսարեմ կա են տեղ։ Կերթա էտա տևու ասացի պես, Հարաջ աճյանի փագիղի դուր կպանա, կտիսնա որ մի խոտ խրեղեն ձիմ գյոդա կապուկի։ Կարցկի, կարնի կերթա էն մեկ էլ յան, ծաղ թեղի բագյող կկապի։ Պեչից էլ իրեք չորս խատ մասկը քյաշի կտանի ծոց, կերթա կմտնի քյոշ կսարե։ Կմտնի ներս, կելնի տա քյարսուն մոտ թարանջեն, կերթա ինչ կանդար վար յոդա կա, բիթունի տրնեն էլ կպանա, կտիսնա որ քյարսուն նյամարը ուդի մեջ զազոն պարկե քնե։ Խետ կտիսնա զազոյին, թուրկը քյաշի կկայնի վեր գլխում։ Կտառնա ծենք ուտա։ Զազոնի մի խատ կծմր կտա, աչկեր կպանա։ Կտիսնա որ ինչ, ասմար գյո ուր թուր քյաշե կայնե վերուր գլխում։ Խետ որ կտիսնա էլ ինչ կանա անե։ Համան կյուկյա վեր ծնգյան, կյուկյա ասմարի առաջ աղաչանք կենի կասի, ես քյոնն իմ, ինչ կանես արա, կուզես սպանի, կուզես թող։ Եսա լաչնի մեի դեհեն ուր կուտ կշարժի, չուզի սպանի, մեի դեհեն էլ կտիսնա իսար խորոտ կութեն, ծեր չեր թավար զայանի։ Կտարնա կասի, զիկ կարնես, աղջինի ինչ կանա ասի, չարնաչար կասի, Հա, կառնեմ, կասի։ Ես որ քեպես կտրիչի չառնեմ, հապավիր առնեմ։ Էտա տեղ գյո ուրենց մատնկներ կփոխին,
Մեի մեկելու կսիրեն, կորնեն, կպսայվեն։ Ես ալաչնի, որ զազոյին կորնի, էլ չեր թա ուր երկիր, կմնա աստեղ, հուրաշխար կմորնա բիզբիթուն։ Իսանք գյո ըսկնա կոբրին։ Ես ալաչ ու արհես կելնի ովչութե։ Զմենոր, կերթա ովչութեն, իրիկ վնից կյուկյատուն, կյախըմ խավք կպիրի, կյախըմ ճանավար։ Ես ալաչնել ըսկուն կուզի ուր կնգյան, որ ավչութեն երթացած կյախ հուր կնգյան ալնախ կտանի խետուր։ Ճամպախ որտեղ որ խասնի, էտ ալնախ կխանի կպագի կտանի ջոբ։ Էտ ալնախ ըսկուն խորոտ ալնախի, որ մենակ զազոյի մոտ կա։ Ինքն էլ զաթի զմեն կյախ կասեր, որ իմ ալնախ առնի, ես ինոր կելնեմ։ Էտ ալնախ հուր սիրո ալնախներ։ Ավուր մեկ ես ալաչ ավչութեն կնալու կյախ, ինչ ըղկելնի, էտա ալնախ կուրիստուցի։ Քամին կարնի կերթակ թալի ծով։ Ծով ու տնտնողներ կարնին ես ալնախ, կտանին կթալեն ծով ու են մեկ էլ ապ։ Ուրիշ թակավարի խող։ Կկնդնեն էտա ալնախ, կարնեն կերթան կտանեն կուտան ուրենց թակավարին, կասեն ես ալնախ ծով ու ապ կտանք։ Ես աթակավորնի խետ կարնի ես ալնախ, կտիսնա, որ զազոյի ալնախնի։ Եսա են թակավորնի, որ կյանի անգամ խապարի որող կե զազոյին, թե ես կե կարնի, համան զազոն խոսք չի տվե։ Եսա թակավոր զորով ուզե տանել, էլմ էլ չի կարցե, հուր ասքրներ բիթուն ճարտել տվե, ետի տարցե։ Խետ որ եսա ալնախ կտիսնա, կասի կա, չկա, զազոն ին վերեն սիրահարվե, էլ մար չի կնտե, որ խաբար յորողքի, էլ է ուր ալնախ թալ է ծով, որ ճուր պիրի մոտ զիկ։ Իսար վերեն թակավար ամր կանի, կասի, ով կանա էրթա զազոն պիրի, ինոր ուր քյաշով ոսկի կուտամ։ Մի խատ պարավեմ կյուկյա, կասի, ես կանամ պիրե, թակավար ապրած կինաս։ Զի կամրարա երթան պիրիմ։ Թակավարնի կասի, դե կնա, համանքե չուր քյարսուն օր օր կուտամ, թե վար պիրիր զաթի քյոքյաշով ոսկին կարնես, թե վար տարտակ է կար, վիզըտ պիտի զանեմ։ Են մեկ էլ օր, ես ապարավ կիլնի, մեխա ծծում եմ կկնդնի, կպրի կթալի վեր ծովուն, կխեցնի քյոքյա եսա մեկ էլ իրես, որ զազոյի խողնի, կելնի տուս։ Որ կելնի տուս, ծծում կխորի մեջ ավզներած, հինքն էլ կնստի քիչըմ ինդեղ բաշլայի լալ։ Ավուր մեկ ինչըղ կելնի, իսա ասմար կյուգյա իսա ծովու յան ավչութեն անել։ Կյուգյա կտիսնա, որ մի խատ պարավեմ, նստե ծովու ապ կուլա։ Կխարցուցի կասի, պարավ, ինչ էլ է քևր կուլաս։ Ես ապարավնի կասի, ինչ ասեմ քեմերնի, իմ ընգերներած խետիկանք իսա ծովու ապ, ասին քիչըմ փանչա ժողովենք, զիկ թողին ստեղ անտեր անտիրական, թողին կնացի։ Ես էլ չեմ գիտե, որտեղ իրթամ, գյոսս կնա շշկրվերի մնացերիմ, ինչը խանեմ չեմ գիտե։ Ասմարնի կտիսնա, որ խեղշ պարավ մենակ պիտի մնա ինտեղ, սիրտ կցավա վերեն, կասի, պարավ, էլի խեցից յուս թարգ, կետանե մոտզիկ, ես զաթի մարդ չունիմ տան, ծերիքնեց կած մոտ իմ կնիկ, թե վար կուզիս։ Պարավնի զաթի չեր ուզեի տասկնապա, հուր խաս թարավենի։ Ասմարնի վար պիտի առնի թարգ ետապարվում, ինչը խկանի ծինչ առնի թարգ, ինչը խվար կանի ճարչելն է։ Պարտավորված պարվուն կասի, պարավ, ես յավաշ յավաշ կերթամ, ինգի իմի դե վար է։ Պարավնի կերթա յավաշ յավաշ չուր կխասնեն տուն։ Ասմարնի զազոյին կասի, կնացի տեսա ծովու ապ եսա պարավ կնիկ, հուր ընգերներած կուրիսեր էր, նստեր էր կուլեր, սիրտս ցաված վերևն, ասի առնեմ տանեմ տուն, քանի որ մենք խալայեղ պան չունենք տան, համ թող խզմա տանի, համ դա ելք է սպրի ինգեր կելնի։
Զազոնի կասի, աղեք չարիր պիրիր, մկա քանի բար պիրիրես, էլ ինչ անեմ, պիրիրես, պիրիրես, մեի տաս տստխին գոր կնցենի, ես ապարա վեր կտարնա տնանիկի պես, մեկ որ Զազոյին կասի, խարսա, ոխր ես չեմ գիտի, դու ինչ ըխ մարդ կնիկիք, Զազոնի կասի, ինչի, ինչ կա որ, Պարավնի կասի, «Եսքան ժամանակ դուք պսայվիրիք, դու ալա չուրեսոր, չես գիտեք, հո մարդու վաժ ինչ պանիցի»։ Զազոնի կասի, «Ինչ անեմ խասկնամ»։ Պարավնի կասի, «Ինչ ըխ թե ինչ անեմ, մեկնիկ ինչ ըխ կելնի, որ ուր մարդու ահվալ չխասկնա»։ «Մախմեր իսանինի»։ Զազոնի ես ապարդու ասացինք խավատա, կասի, ողորդ, ես ինչի իսկի չեմ խարցուցեի մարդին, թե քյո ոչ որ տեղիցի, կոյն իրիկուն ես պիտի խարցուցիմ խոսկնամ, աղեք ես կեց իր միտես։ Իրիկունի որ ասմար ավջութնից կուդարնա խաց կուտեն կպրծնե, կտարնա ուր մարդուն կասի, ողերդ ասմար, մենք իսկան դար ժամանակ մեի մեկիլու հետ կապրինք, միջ մե իսկի պիտի կյաղթիկ բան չելնի։ Ասմարնի կասի, Զազո, ինչ կյաղթիկ բան կա, որ ես քե չիմ ասե։ Աղջինի կասի, իսա կանդարոր մենք մեի մեկելու մոտինք, ես ալա չեմ գիտե, թե քո ոչ ինչ բանի մեջի։ Լաչնի կասի, Զազո, ինչ անես կխարցուցես, որ տեղից բարի, թող էլնի, դու ինչի իսա կանդար կետաքրքրվես։ Լաչ գիմնա, որ եսա բիթուն արածներ, եսա պարվու շինած պաներնի, որ իտրով խասկնա, էրթա ուր արազնանի։ Աղջինի կասի, չէ, իլակ պիլակ պիտի ասես, մեր մեջ ինչ որ էլնի, իսկի կյաղթիկ պան պիտի չելնի, ինչ էլ է պիտի ասես, ինչի մեջի պիտի ասես։ Եսա լաչնի կտիսնա, որ ճար չկա, չարնա չար, հետա պարավուն էլ խապելու խամար, ծեցղալու խամար կասի, ինչ անեմ, քանի բարի տասկնա շատ կուզես իմնալ, քեզնից ինչ պախիմ, իմ ոչ, ես ավել կտիսնակ կասի, տան տաղթի ավել, էտա ավելնի իմ ոչ, խետ էտա ավել վարեն կամ կուտրին, ես ոչից կինիմ, վար հասել էսայի իմ ոչ, էսա պարը վեր կլսի էսա պան, ինքուր կասի վալա իմպան էլավ։ Արատուն կելնի վեր մութլուս, կերթատուն թոներ կվարի, տաղթ կավիլի։ Ավիլելու կյախ վարկյուկյակ խասնի թորման մոտ, ավել բիրդան կլոզացուցի թոներ։ Կտարնա ձերկզանի վեր ծնգյան կասի, գյախոքի սելներ, սև կապեմ, ձերկերս ինչ էր թուլցե, որ ավել պրթավին գյավ թոներ։ Պարավնի գյո գիտի, որ ինք էտա ավելի թալ թոներ, ասմարի որ զաթի կենաց։ Կաչկի մեկյանի մոր, ես ապարավ կտիսնա վար չէ, ես ալաջ ուրենց խապերի, կելնի մեկ օր էլ կկպնի ես աղջկան կասի։ Ես չիմ գիտի ախր, դուք ինչ տեսակ իրիկ կնիկեք, ես մեկ օր չիմ տեսե, որ դու ելնես դուս, մի խոտ վրաս, տորի ինտսվիրկու ամիս, հա իսա չորս պատի մեջ պայվիրես մնացիրես, ասկուն կիրիվա, որ դու կյո մարդուց յակամ չնաս, յա չէ կվախենաս, որ մեկ որ չես ասե, գյա մարդ, ես եսօր կերթամ եսա դարբար վրան, կյո տուն է շեն, մի խատ իզինար, էլի տուս, դես աշխար ինչ կա, ինչ չկա, հա ինչ չանք ծմրվան դավրի մնացիրես տուն, խամ մնացիրես, Եսա իրիկուն էլ, որ կուզես աղից իզին ար, վախ կելենք իսա դարբրներ, խորոտ տեղրանք կա, կերթանք կվրանք։ Աղջինի մի խատ կմտածի վերուր, կասի, ողարդ կասի եսա կնիկ, ինչ հատ արին տսվերկու ամիս պակվիր եմ եսա տան մեջ մնացերիմ, իսկի չեմ էլ նետուս մի խատ մանկյալ, եսա իրիկուն որ ասմար կյատուն, պիտի ասեմ, որ ես վաղ կերթան վրալ։ Իրիկունի, որ ասմար կյուկյատուն, խաց պան կուտեն կպրծնեն, ես աղջիկնի կասի, ասմար, ես վաղ կերթան մանկյալ, չելնի, որ զիկ տունկյաս աչկես։
Իզինկուտս? Ասմարնիկ ասի, գնա, չանք վար կուզիս, ես ինչը խանեմ։ Վար հասել չուզ է վարուր կնգյան խաթր կոտրի։ Պարա վար է սապան կլսի, ուրախութնե վեր վեր կթրնի։ Առատում վար կելն են վեր, զատի ասմար կթողնի կերթա ավչութեն, կմնան է սա պարավն, ինան է սա աղջիկ։ Կելն են խաց պան, քիչ են պերկ պարի կկապեն, կխանյեն ուրեն ստերյուտ շորեր, կելն են տուս վրալ։ Կերթան, կերթան էսա պարավս կունկ անի, կհամուզի էս աղջկան վար կերթան ծովի ապեր վրալ։ Կխասնեն ճիշտ ինտեղ, որ պարավ իտացծում պոխերի մեջ ավզին։ Խետ կխասնեն իտատեղ, պարավ կվերուցի կասի, քանի որ եկանք ստեղ բարեմարի լող կնանք, նար երթանք տուն։ Իգերենք խոսիրենք ստեղ, առանց լող կնալ երթանք, պիտի ասենք կնացին ծով տարտակ եկան։ Աղջիկ դի մի ամիտ կելնի, կհամոզվի սապարվու ասասներին։ Կխանին խալվներ, որ լող կնան։ Խետ որ խալվներ կխանի իսա աղջիկ, իսա պարավ կատատորի, համան կպրնի իսա աղջկան, ծծումն էլ ավազի մեջ են քանի, իսա աղջկան կկոխի մեջ, բերան կկոցի, կթալի վեր ծովուն, ինքն էլ կելնի կխեցնի վերեն, կինի ծովը բերան կերթա դեղ ուր աշխար։ Վարի տա աղջիկ տանի թակավարի, զաթի խինգորի մնացե, որ ուր ողտին թմեմի։ Իսա պարավնի կերթա, կերթա ծովուց կելնի դուս, կխասնի ուր հերկիր սաղսալամատ։ Հետ որ կխասնի ուրենց երկիր, այդ ածածումն առանց սպանալու կառնի կերթա տողրի թագավարի սարին։ Որ կխասնի թագավարի սարին, խաբար կտանեն թագավարին, թե պարավ զազում պերեց։ Թագավար խետ կլսի, կպերի ծծում կպանա։ Կտիսնա որ ողորտման զազունի։ Ամրկանի որ էտա պարվում հուր քյաշի գյորա վսկի տան ճամխեն։ Էս աղջիկ որ լոս աշխարհքյուքյա, կտիսնա որ հինք ուրիշ տեղի, ասկուն կելնի, որ խելք կերթա։ Թակաբար ամր կանի, որ ինչ կանդար վար ուր քյաղակ ժաղամատ կա, պիտի ուրենց թե կուժ ելնի, թե փարջ, առնի ներթան աղբրիս ճուր բերեն, լստեն վեր էս աղջկան, որ խելք կյա վերեն։ Քյանի որ կլցեն, թե խելք չի կե վերեն, էլմել խելք կերթա։ Վար հասել, էտա աղջիկ պիրերին, էտա տեղ չեն պիրե, հա խելք կերթա, մեի մյուքյում ճար չելն է։ Քյախքի ժաղամատնել, թակավարի ամրնի, վար կասի թե կնացեք ձետ հալեք ծով չեն խնայե, դու ար մնաց վար թակավարի խարսի խամար ճուր խնային, ճուր չպիրե։ Էտա քյախքի մեջնել, գյո էտա մեկ աղբյուրնի վար կա։ Թակավարնի կտիսնա վար ճար չկա, զազոյի վերին խելք չի կյա, ամր կանի կասի, քյախքի մեջ ինչ կանդար որ պարավ կա, ինանք պիտի կյան մոտ էսա աղջիկ, բալքի համոզեն, թե չէ ուրիշ մարդու ջահելի հրաման չի տավար երթան մոտ։ Ինչ կանդար որ էտա քյախքի մեջ պարավ կա, կթապեն կյուկյան, որ զազոյին համոզեն, թակավարի խետ պսայվի բալքի։ Ինչ որ կանին, ճար մյուքում չելնի, չեն կան այս աղջկան համոզե։ Թակավարնի կտիսնա որ ճար չկա, հինք կյուկյա մոտ զազոն կասի, զազո, ես եսական դար տարի վարվակ է համար, մակա զիորով եկար ինգյար իմ ձեր, էսորն էլ կանեմ, չեմ անե, չիմ կանաք է համոզե, որ պսայվենք պրծնենք։ Դու գիտես, դու էլ իմ ճանգիշ չես կան ազատվել, ես քեք ասեմ, խաթրով ելնի թե չէ զորով, ինչ էլ ելնի, կանամ ես իմ արածանե։ Քեչ ուր իրեք հոր, օր ժամանակ, թե խաթրով պսայվար, պսայվար, թե վար չէ, իրեք օրից զորա քեզ զորովեն է, քաշեմ իմ յոդեն, իմ ուզած կանի։ Կասի թակավար կելնի դուս։ Զազոնի կասի, թակավար ապրած կինաս, զիկ իրեք հոր օրը քիչի, տսնխինք օր մյույտատ տուր, չուր տսնխինք օր վարջ պսայվա, նոր ինչ գիտես ասկուն արա։ Զազոնի կմտածի կասի, թե որ չուր տսնխինք օրի մասմարի կավ զիկ կնտա, զաթի կնտա,
թե վարչե, տսնխին գորից սորա, էլ զոր կանազիկ կնտնե։ Վարչ կարցավ կնդներ, զաթի ուրիշ ճարել չմնա, պիտի թակավարի խապար նանե։ Թակավարնի վար կլսի զազոյի խապրներ, կասի, աղեք, թողքյո խապարն էլնի, կե չուր տսնխինգ օր-օր։ Զաթի կյաղակ, ինչ կանդար վար ժաղամատ կա, բիթունել էսա 8-10 օրի, հուրենց թակավարի խարսի զազոյի խամար ճուր կգրեն, ասկում որ իսկի ակա չեն իտամեի մեկելի։ Ասմարնի կտիսնա վարետա իրիկուն զազոն չի կյատում, են մեկել օրն էլ կաչկի, մեկ օր, երկ օր, իրեք օր, կտիսնա վար չէ, զազոն չկա, պարավն էլ չկա։ Հինք ուր կասի, չէ, իմ զազոյի կելող մեկ բողիե մի կերի, համդա էլ էս ամեր տան քյավթար պարվու ձերնով։ Ասմարնի կտիսնա վար զազոյի կյալու ճար չկա, կելնի պտրելու ըստեղ ընդեղ։ Դոր վեր կիրթա ճար չելնի, զատ չերի վա, մեի տեղել մեի խած սալաղ չի կանա արնե։ Կտիսնա վար ճար չկա, էն մեկ էլ իրիկուն կնստի կմտացի, բիրդալ միտ կինի ուրթանջի տևու խապար, վար խրեղենցիուց իրեք չորս մոս քյաշե պոչից, դրե ուրծոց։ Խետ վար կինի միտ, կխանի ծոցից մի խատ մաս, կուտա կրակ։ Խետ վար կուտա կրակ, խրեղենցին կյուկյա կկայնի առաջ, կասի, ուզի ուզածըտ։ Լաչնի կասի, զիկտարին աշխար որտեղ վար զազունի։ Ծին կասի, ես չեմ կանա չուրե տա խողիրթա, իմ ուշ չուրեսա ծովու մեջ մի խատ կղզիկա, ես չուր ենտեղ կանա միրթա, ենտեղից մենակ տավակուշին կանա տանե, ուրիշ մարդ չի կանա, իմ պաչի մեի մազնել ենտեղ կուտաս կրակ, տավակուշին կյուկյա, կելնես վերինոր թևերած, կե կտանե կյո ուզած տեղ։ Ասմարնի կելնի, կխեցնի սա խրեղեն ծին, աչկեր կխպի կպանա, մեկ էլ կտիսնա վար խասե էտա կղզի։ Կխասնի էտա տեղ, մաս կուտա կրակ, տավակուշին կյուկյա։ Իսուար լեզու կելնի, կասի, ինչ կուզես, ուզի ուզածըտ։ Ասմարնի կասի, ես կուզին, որ զիկ խանես են աշխար, որտեղ որ զազունի։ Տավակուշինի կասի, դե էլի իմ թևերած, կե տանեմ կե ուզած տեղ։ Լաչնի կելնի վեր էսա տավակուշու թևերած, աչկեր կխպի կպանա կտիսնա, որ էլավ խողի իրեց։ Լաչնի տավակուշուն կթողնի պած, ինք էլ աղքյատի շոր կխայնի, կելնի կինի ճամպախ, կերթա, կերթա կխասնի քյաղքի մեջ։ Շատ ծարավ կելնի, իսարին որ կխարցուցի կասի, ըստեղ որտեղ աղբյուր կա, բար հասել շանս կուտանես ալաճում։ Ասմարնի կերթա աղբյուր կկնտնի, կուզի ուրջուր խմի, կտիսնավար ինչ, խազար խազար վերետա աղբրին կպճպճան, ճար ճարանք չկա վեր մի մարդ մի կտոր ճուր խմի։ Լաչնի կմոտախասնա աղբրին կասի, քյուրիկ, քյուրիկ մի խատ էտա պարշ տվեք խմեմ, ճամփորդ մարդիմ, նեղացուկիմ, աստծու սատաղի։ Էսա ժաղամատնի, կթափին դերեսալաճուն կասին, տի կնախ եղտված խեղտ կուճերին, խոտու էլ չանքմև թակավարի կնիկ զազոնը ավել չես։ Էսա լաչնի խետ կլսի զազոյի անուն, կասի ըստեղ մի բան կա, տեսնանք խենք ինչ կուկյատուս։ Էլ ճուր մուր կմորնա, կերթա քյաղքի մեծեր, տունըմ կկնդնի, տուր կտպի, պարավըմ կյուկյա տուր կպանա։ Ասմարնի կասի, պարյով տատե, մսաֆր կուզիս։ Պարավ կնինի կասի, աստծու պարին կասի, ինչի չէ, մսաֆր վեր կա, աստծ ունի, պարյով, խազար պարյով, վեր իմ գլխուն։ Իրիկուն վար կելնի, էս ասմար խած մած կուտին ինք խապար կպանա, կասի, տատե, էսա ձեր քյաղաքի ինչ խապարի, կնացի ասի մի կտոր ճուր խմեմ, տեսա որ ճար ճարանք չկեր, էն մեկուց ուզիցի ասի մի խատ էտա պարշ տուր խմեմ, չի տուր, ասաց դի կնախ եղտված, դու խո չանք մեր թակավարի խար զազոն ավելի չես։
Իսա ինչ զազոյի, ինչ բանի, չես գիտե։ Պարավնի կասի, հա, գիտեմ կասի, գիտես ինչ էլ է, բալամ, իսորիս կյանիմ տարի առաջ, մեր թակավար խապար յորողկեց իսա զազոյին, որ մկա թակավարի մոտնի, թե ես կե կուզիմ առնիլ, համան շատ խորոտ խուրն խրեղեն աղջիկի, իս աղջին էլ խապար յորողկեց ասաս, թե ես կե պես անգյալ թակավարին գնիկ չեմ էլնի, ես որ պսայվեմ, բաբագիթի խետ կպսայվեմ։ Իսար վերին մեր թակավար քաշեց ուրինչ կանդար վրաս քարկեր, կնած վեր ես աղջկան։ Ուզեց զորով բերի, մի եկ երկու անգամ ճար չելավ, չկարցավ, քանի որ կնած ասքրներ պիտուն իտուր ճարտել, տարցավ եկավ։ Իտար վերին թակավարն էլ ձեր քաշեց, ասաց բոշ պանի, ես չեմ կանային որ խետ կլոխիլնե։ Մի ժամանակս կնա անցավ, ավուր մեկ ինչը կելնի, եսա զազոյին մեկ խատ ալնախ ըմկեր, որ աշխրիս մեջ անուն ուներ, ինք կասեր վավ իմ ալնախ կանա արնե, ես ինոր կելնեմ։ Բար հասել, ինչը կելնի, եսա ալնախ ծով ու ապիսկը կնտնեն, կպիրեն կուտան թակավարին։ Թակավարն էլ կասի, անպաճառ զազոն փոշմանի է ուրարած, մկա զիկ կսիրի, էլ մար չի կնտե վար ուր ալնախ յորողքի, թալեցով վրծով առնի պիրի զիկ։ Իտար վերեն ամր կանի, կասի վավ կանա ես թա զազոն պիրի, մի խատ պարավ կնիկըմ կասի ես կանամ պիրե։ Թակավար կասի վար պիրիրես, ես կե կյո կշրանքով վսկի կուտամ, հեսա պարավ վար վուսկու անուն կլսի, կերթակ առնի մի խատ ծծում, կթալի վեր ծովուն, ինքն էլ կելնիկ խիսնի վեր ետա ծծմին կերթա։ Երթա չուր կհաջողի, զազոն կխճի մեջ ետա ծծմին, կարնի կպիրի թակավարին։ Պիրեր են չին պիրե, չուր մկա ետ աղջի գիրիցի կմրկի, կվարվի ճար չկա։ Իտար խամարի, որ քյախքի բիթուն ժաղամատ, ուրենց փարչեր, կժեր առերին, կնացերին ճուր կտանին, որ խելք բերեն վրեն։ Իսա 8-10 օրի լավ, որ զազոն կվարվի կմրկի։ Թակավարին էլ ճար չմնաց, կանչեց աղջկան ասաց, «Քե տսնխին գոր ժամանակ, պսայվար, պսայվար, չպսայվար, քե զորովել է իմ ուզած կանեն»։ Մկա մնացե իրեք հոր վրուղթ են թմմի։ Համան աղջին էլ երթալով զաթի մրկե պրծե։ Ասմարնի կասի տատե, իսկի մար չեր թա մոտ էտ աղջիկ, թակավար ինչի արեի դոր խամար։ Պարավնի կասի, թակավար մենակ պարվներած նյամրար է, որ երթան տիսնան, բալքի համոզեն, որ պսայվի, ճահելներած բիզբիթուն չի թողնե։ Ասմարնի կասի, մկա տատե, դու կանաս երթա։ Պարավնի կասի, հա, ես կանամ։ Լաչնի կասի, վարս կունի, էրի դու կնա թակավարի մոտ, ասա թակավար ապրած կինաս, զիկ հրաման տուր, ես երթամ զազոյի մոտ համոզիմ, չուր իրեք հոր թող պսայվի։ Պարավնի կասի, ինչ կելնի, կերթամ։ Լաչնի կասի, վար կերթաս, արեսա իմ մատի մատնիկ տար, գյախտիկ, վար կմտնես ներս, կբաշլայես խետ խապար տալ, էսա մատնիկ տուրինոր ասա, ասմար կասի, խոսք տուր չուր իրեք հոր թակավարի խետ կպսայվիմ։ Պարավնի կասի աղեք, էն մեկ էլ օր առատուն կարնի մատնիկ, կերթա թակավարի տրան վերեն։ Նազրվազրնի կասի, ինչ կուզիս պարավ։ Պարավնի կասի, կուզիմ թակավարին մի խատ տիսնամ։ Կառնեն կերթան մոտ թակավար։ Թակավարն ի վար կտիսնա իսա պարվուն կասի, ինչ կուզիս։ Պարավնի կասի, թակավար ապրած կինաս, ես զատ չիմ ուզե։ Ես կուզիմ քո ջանին սաղութեն։ Մենակ ես քեզնից կուզիմ, որ զիկ իզին տաս, ես երթամ մոտ զազոն, ինոր համուզին չուր իրեք հոր պսայվի։ Թակավարնի խետ որ կլսի իսա խապար, ամր կանի որ իսա պարվուն տանեն մոտ զազոն։ Պարավնի կերթա մոտ զազոն,
կնստի կասի, զազո կասի, խելք պե վերետ, կյո ասմարից խապարին պիրե։ Զազոնի խետ, որ կլսի ասմարի անուն, աչկեր կպանա։ Կելնի կնստի, կասի ինչ խապար ես պիրե, դորի։ Պարավնի կխանի ասմարի մատնի կուտա աղջկան, կտարնա կասի, ասմար զիկ ասաց, որ խոսք դուր խետ թակավորին պսայվել, ես կե կազատին։ Զազոնի խետ, որ մատնի կտիսնա, կճանչնա, նու արի ինկյախ կավատա, կտարնա պարվուն կասի, աղիկ, տուն էլ եսա մատնի կարտար, տուրինոր։ Պարավ կելնի տուս, կերթա մոտ թակավար կասի, թակավար ապրած կենաս, զազոն խոսք տվեց, որ իրե կորից սորա պսայվի։ Կասի կտարնա կյուկյա տուն, զազոյի մատնիկն էլ կուտա ասմարին։ Թակավար խետ եսախաբար կլսի, կբաշտայի խարսնսի թադարյուկ տիսնալ։ Կտիսնա, որ զազուն էլ ֆարախացերի փեջա։ Զազոնի, որ կլսի ասմարի կյալ, ուրախութնե, ոտ կետին չի առնե։ Խելքի կե կլող, խորոտ, մորոտ, գյո, խարսնսի կհազրվի։ Իրե քորից սորա խարսնիս կբաշտայեն։ Թակավարնի կկանչի ինչ կանդար, որ նազր վազր կա, ճաշ պաշտոնյա կա բիթունել ուր խարսնիս։ Խարսնի գյո կտանին ժամ, կպսակեն, կպիրեն, որ տանեն թակավարի քյոշք սարեն։ Ասմարնի կելնի կխայնի խինշորեր, մի խատ գյամանիմ կպրնի ուր ծեր, կերթա կկայնի վեր թակավորու քյոշք սարի տրան։ Էտա խարսնսի օր, կբաշլայի գյով կասել, հուր գյամանին քյաշել։ Հետ, որ խարս կպիրենք խասուցեն վեր քյոշք սարի տրան, որ պիտի մտուցեն ներս, էս ասմարնի ծոցից քանի էտա ծի ու մաս կուտա կրակ։ Հետ կուտա կրակ, տավա կուշին կյուկյա կկանի իտոր առաջ։ Հետ, որ կկանի իտոր առաջ, համան ինք կելնի կխեցնի, զազոն էլ կթալի վեր թևքերած, հայտե պաբամ, չուր ծովու կղզին։ Էն տեղն էլ մեկ մաս կուտա կրակ, խրեղեն ծինք խասնի, իսանք կարնի հուր վերեն, կտանի կխանի ուրենց աշխար։ Մեկ աչ խպած կյախ։ Թակավերն հուր նազր վազր դեր, կինեն մեջ ետա կալա բալախին, կպետրին։ Աղջիկ, աղջիկ, աղջիկ չկա, աղջիկ հուր տեղ խաս է։ Ասմարնի զազոյին, որ կարնի կպերի, պիրելուց սորա կիրթա վերեսա թակավերին կրի։ Էսա թակավար ինչ կանդար, որ ասքյար կթապծուցի, ճար չելն է։ Ասմար բենակ, բի թունին էլ կճարտի, թակավարուն էլ կսպանի, ինոր երկիրն էլ կզավթի։ Ասմարնի վար կելնի էսա երկրին տեր, մեկ օր տալալ կուտական չել կասի, ին ինչ պարավեր, որ զազոյին հուր երկրից ծծմով իպի էսա երկիր, իտապարվու պես էլ խելացի չկա էսա սաղ աշխարի մեջ։ Ուավի ետապարավ, թողկյա ինչ կանդար վար պիրելում ոսկի առեց, ես ինոր երկու քյաշով ոսկի կուտամ։ Եսապարավ խետ, որ կլսի, կելնի ապալ, թապալ, կվազի կյուկյա ասմարի մոտ, կասի, թակավար ապրած կենաս, եսի վար զազոյին ծծմով պերի։ Ասմարնի կպերի, ճիշտ ետապարվու չապով մեխատ քյարըմ կուտապյորել, եսապարվում կտնի մեջ ետա քյարին, կտարնա արջիչ խալել կուտա, խորոտըմ երման, երման կլծի վերեսա պարվում, կանի խետ քյարի պենին հավասար, կասի քյոհաղ աշխարի մեջ էսա էլ շատի։ Սորա ամր կանի, որ էտա արջջով քյար տանեն տնեն վեր քյախքի բադնին, որ երթացող կյացող տեսնա, էլ էտա սկնա պաներ չանի։ Ասմար կելնի էտա երկրին էլ թակավոր։ Ինոնք խասան ուրենց մուրատին, դուք էլ խասնեք ձեր մուրատին։